Դեկտեմբերի 15-ին ժամը 9-ի դրությամբ Վարդենյաց լեռնանցքում բուք եւ մառախուղ է, տեսանելիությունը 10-ից 15 մետր։ Հայաստանի միջպետական եւ հանրապետական նշանակության բոլոր ավտոճանապարհները բաց են։ Ճանապարհները սպասարկող ընկերություններն իրականացնում են մաքրման եւ մշակման աշխատանքներ։ Ստեփան-Զմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի մեքենաների համար։ Նիկոլ Փաշինյանը տեսանյութ է հրապարակել, որտեղ երևում են Կոտայքի մարզից դեպի Երևան ուղևորվող մեքենաները ժամը 7:50-ի դրությամբ։ Ձախ կողմից ավտոմեքենաների հոսքն է դեպի Երևան, այսօր առավոտյան ժամը 7:50-ին Կոտայքի մարզի կողմից։ Տեսանյութին կից գրել է վարչապետը իր տելեգրամյան ալիքում։ Երկար տարիներ քաղցկեղի դեմ պայքարելուց հետո 84 տարեկանում մահացել է Ռուսաստանաբնակ հայազգի դերասան, հեռուստահաղորդավար եւ կոմպոզիտոր Լևոն Օգանեսովը։ Լուրը հայտնել է նրա դուստրը։ Վանաձորում 22-ամյա երիտասարդը վթարի է ենթարկել ճանապարհն անթույլատրելի հատվածով անցնող 73-ամյա հետիոտնին։ Վարորդը չի դիմել փախուստի, ահազանգել է շտապօգնության, տեղում արձանագրվել է հետիոտնի մահը։ Երևանում դեկտեմբերի 14-ին վարվել են գլխավոր տոնածառի լույսերը Եվրատեսիլի մեր պատվիրակ Ալբերտի Braveheart երգի կատարմամբ։ Ամանորյա տոնական միջոցառումների եւ ձևավորման բյուջեն կազմել է 607 միլիոն 645 հազար դրամ։ Թե միջոցառումից առաջ թե հետո մետրոն, ավտոբուսները եղել են մարդաշատ, երթևեկությունը կատվածահար։ Վերջերս ապօրինի կալանքից ազատ արձակված Լինդիա Մանթաշյանը տեսանյութ է հրապարակել սոցիալական ցանցերում ծաղրելով իր դեմ առաջադրված կեղծ մեղադրանքը։ Տեսանյութում նշվում է, որ ահաբեկիչը քայլում է Երևանի փողոցներով, անցնում կառավարության շենքի կողքով եւ նույնիսկ ազգային ժողովի կողքով։ Երևան քաղաքի Առաջինատյանի ընդհանուր իրավասության դատարանը որոշում է կայացրել եւս 2 ամսով երկարաձգել Արագածոտնի թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանի կալանքը։ Այս մասին Արագածոտնի թեմը հայտարարություն է տարածել, դատապարտելով իրավական համակարգի կողմից իրականացվող բռնաճնշումները եւ հույս հայտնել, որ արդարությունը շուտով կվերականգնվի։ Սյունիքից վերադարձած մեծ ձևով շարժման համակարգող Նարեկ Կարապետյանը պատասխանել է Նիկոլ Փաշինյանի կաբինետի պաշտոնյաների քննադատությանը։ Քաղաքացիական պայմանագրի անդամ նախարարները, падգամավորները, մարզպետը ուշադիր հետևում էին ազգային բարերար Սամվել Կարապետյանի ղեկավարած շարժման ներկայացուցիչների այցին մարզ ու արագ արձագանքում նրանց հայտարարություններին։ Մասնավորապես էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը պնդել է, թե Վայոց ձորը համաշխարհային գինեգործական կենտրոն է եւ թող որևէ մեկն այդ մասին հուշի Նարեկ Կարապետյանին։ Որպեսզի համեմատենք իրական գինեգործական կենտրոնը պարոն Պապոյանի պատկերացած գինեգործական կենտրոնի հետ, համեմատում ենք Վրաստանի, օրինակ Կախեթի մարզը Հայաստանի Վայոց ձորի հետ։ Վայոց ձորում հայտնաբերվել ամենահին գինոտակառները, ընդհանրապես տրադիցիան ամենահիներից է գինեգործության աշխարհում։ Ուրեմն Կախեթի մարզը ամեն տարի արտանում է մոտավորապես 200 միլիոն դոլարի գինի։ Դա իրական գինեգործական կենտրոնն է։ Վայոց ձորի մարզը, պարոն Պապոյանի ասած գինեգործական կենտրոնը արտանում է 2-ից 2.5 միլիոն դոլարի գինի։ Եվ ընդհանրապես Հայաստանը Կախեթի մարզից 15 անգամ ավելի քիչ գինի է արտահանում։ Իրական, որպեսզի մենք հասկանայինք, թե ինչու է պարոն Պապոյանը այսպիսի կարծիք հայտնել, ես ուսումնասիրեցի կենսագրությունը իր եւ ամենայն հարգանքով, բայց նա աշխատել է խանութներում որպես մարքեթինգի մասնագետ եւ չեմ կարծում, որ նրա փորձառությունը օբյեկտիվ է, չէր կարող այնպիսի փորձառություն լինել, ինչքան հայկական ամենամեծ ընկերության, ամենամեծ ներդրողի ներկայացուցիչի եւ մենք ենք ասում գինեգործական կենտրոնը դա տասնյակ միլիոնների արտահանում է, տասնյակ միլիոնների արտադրություն է եւ նաեւ հազարավոր տուրիստներ են, որոնք գալիս են գինու թեմայով տուրիստական այցելությունների։ Սիսիանի շրջան, Սալվարդ գյուղ։ Սյունիքի մի քանի գյուղերում դպրոցները փակելու կառավարության որոշման մասին Կարապետյանի հայտարարությունից հետո սոցիալնախարար Արսեն Թորոսյանն ասել էր, թե դպրոցները ոչ թե փակում են, այլ միավորում։ Սյունիքի մարզում միայն 45 մոտավոր դպրոց է փակվում։ Իսկ միավորվելու փակվելու տարբերությունը կարող եմ շատ պարզ ասել, երբ մի համայնքում կա երկու դպրոց եւ երկու տեղ քիչ աշակերտներ, միավորում են, մի դպրոց է մնում, բայց երբ 5 տարբեր համայնքի դպրոցները փակում ես եւ սարի ճանապարհով մարդկանց 10 կիլոմետր տանում ես ուրիշ դպրոց երեխային ձմեռը, ինձ թվում է դա միավորել չի, դա ուղղակի փակել է եւ նաեւ գյուղի աշխատող պետական պետությունից ֆինանսավորում ստացող ուսուցիչներին դու կրճատում ես, այսինքն գյուղի վերջի պետական աշխատողները կրճատվում են եւ այլ գումար չի մտնում գյուղ։
կարելի է ասել գյուղի տնտեսական էջը փակվում է։ Իսկ այդ պատճառով այն պնդումը, թե միավորում են եւ ոչ թե փակում, իրավացի չէ, փակվում է։ Եթե միավորվի, պետք է մի համայնքում միավորվի։ Իսկ դուք տարբեր համայնք եք տեղափոխում մարդկանց։ Սյունիքի մարզպետն ասել էր, թե Սյունիքում չեղած մարդիկ խոսում են Սյունիքի մասին։ Նարեկ Կարապետյանը հիշեցրել էր, որ իր մորական կողմը Սյունիքի տեղ գյուղից է եւ մեղադրել Նիկոլ Փաշինյանի իշխանությանը տեղ գյուղից հարյուրավոր հեկտարներ Ադրբեջանին հանձնելու համար, ինչի պատճառով համայնքում անաստապահությունը կտրուկ նվազել է։ Որպեսզի ցույց տակ, որ լավ գիտեք Սյունիքի տեղը, մի բան եմ առաջարկում, ասեք գյուղում, Սիսիանում մարդիկ մեզ մոտեցան, ասացին, որ ջուրը տարվա կեսը ձեռքով կրում են։ Եթե այդքան լավ եք ճանաչում Սյունիքի տեղը եւ այդքան մտահոգ եք Սյունիքի բնակիչների համար, լուծեք ջրի խնդիրը Թասի գյուղում, այլապես մենք կլուծենք այն, ուղղակի մի պայմանով, եկեք մի պայման։ Եթե դուք չեք լուծում ջրի խնդիրը այդ գյուղում, գյուղի կեսը ջրի խնդիր ունի։ Եթե դուք չեք լուծում, մենք լուծում ենք եւ դուք չեք խոչընդոտում։ Եվ կտեսնեք ինչ արագ ենք լուծում։ Սիդնեյում հրեական տոնակատարության ժամանակ 15 մարդու սպանած 2 զինված անձինք հայր եւ որդի են Reuters-ի փոխանցմամբ հայտարարել է ոստիկանությունը։ Հայրը 50-ամյա Սաջիդ Աքրամը մահացել է դեպքի վայրում, իսկ 24-ամյա Նավիթ Աքրամը գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Մոսկվայի քաղաքապետը հայտարարել է, որ ուկրաինական անօդաչու թռչող սարքերը փորձում են զանգվածային հարձակում իրականացնել Մոսկվայի վրա։ Մայրաքաղաքին մոտեցող 12 անօդաչու թռչող սարք է խոցվել։ Լոս Անջելեսի իրենց տանը մահացած են հայտնաբերվել ռեժիսոր Ռոբ Ռեյները եւ նրա կինը Միշելը, հայտնել են միջազգային լրատվամիջոցները։ Նրանք եղել են տանկահարված, իսկ տունը հրդեհված։ Նախնական տվյալներով զույգը սպանվել է իրենց թմրամոլ որդու կողմից։ ԱՄՆ-ի խաղաղության ծրագրին Ուկրաինան պատասխանել է, որ Կիևը պետք է պահպանի վերահսկողությունը երկրի արևելքում գտնվող այն տարածքների նկատմամբ, որոնք ներկայումս գտնվում են Ուկրաինայի վերահսկողության տակ եւ որոնք ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմը սկզբում ցանկանում էր փոխանցել Ռուսաստանին։ Ուկրաինայի եւ Եվրամիության 20 կետից բաղկացած պատասխանը Վաշինգտոն է ուղարկվել չորեքշաբթի, դեկտեմբերի 10-ին։ Ըստ The New York Times-ի հեռացվել են ԱՄՆ-ի խաղաղության ծրագրի այն կետերը, որոնք հատում էին Ուկրաինայի կարմիր գծերը։ Վիճելի կետերից մեկը վերաբերում էր Դոնբասի տարածքներին, իսկ մյուսը Ուկրաինայի ՆԱՏՕ-ին միանալուց հրաժարվելուն։ Կիևը ցանկանում է գոնե պաշտոնապես պահպանել ՆԱՏՕ-ի բաց դռների քաղաքականության սկզբունքը։ Ամերիկյան խաղաղության ծրագրին Ուկրաինան պահանջել է նաև իրավաբանորեն պարտավորեցնող երաշխիքներ Ռուսաստանի հնարավոր ապագա ագրեսիայից պաշտպանվելու համար։ Այս հարցերի շուրջ բանակցությունները հավանաբար կշարունակվեն Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու եւ եվրոպացի առաջնորդների հետ Թրամփի բանակցողներ Սթիվ Ուիթքոֆի եւ Ջարեդ Քուշների հանդիպման ժամանակ, որը տեղի է ունենալու Բերլինում դեկտեմբերի 15-ին։ Մինչ բանակցությունները շարունակվում են, ռուսական կողմը սահուն քայլերով առաջ է անցնում առաջնագծում եւ նոր տարածքներ վերցնում իր վերահսկողության տակ։ Այս ամենի ֆոնին Ֆրանսիայում զանգվածային բողոքի երթ է իրականացվել։ Մասնակիցները կոչ են արել դադարեցնել ռազմական էսկալացիան եւ արտասահմանի ներգրավվածությունը ուկրաինական հակամարտության մեջ։ Նրանք պաստառներ են պահել, որտեղ գրված է եղել «Դադարեցրեք ՆԱՏՕ-ի պատերազմը, Մակրոն, մենք չենք մեռնի Ուկրաինայի համար»։ Шановні українці, зараз готуємося. Ուկրաինայի նպատակը ՆԱՏՕ-ի միանալն էր, սակայն Եվրոպան եւ ԱՄՆ-ն չաջակցեցին այդ գաղափարին։ Իր տելեգրամյան ալիքում տեսանյութ է հրապարակել Վլադիմիր Զելենսկին։ Ես չեմ կարճում աթոռից եւ եթե ընտրություն լինի, պետք է պատրաստ լինենք իրադարձությունների ցանկացած զարգացման, հայտարարել է նա։ Ուկրաինայի նախագահը նշել է, որ օգնություն է խնդրել եվրոպացի եւ ամերիկացի գործընկերներից ընտրության ժամանակ անվտանգության ապահովման հարցում։ Զելենսկին արդեն ժամանել է Բերլին, որտեղ տեղի են ունենալու եռակողմ բանակցությունները։ Գերմանիայում է նաև ԱՄՆ նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Ուիթքոֆը։ Դեկտեմբերի 9-ին Իվանովոյի մարզում Ռուսաստանի պաշտպանության նախարարության AN-22-ի կործանման տեսանյութն է հրապարակվել։ Ինքնաթիռը սկսել է քանդվել դեռ օդում, ինչի հետևանքով ոչ ոք ողջ չի մնացել։ Սարատովի մարզում փրկարարները տարհանել են 200 մարդու, այդ թվում 50 երեխայի, որոնք մնացել էին մայրուղիների ձնաբքի մեջ։ Տարհանվածների շարքում կան վիրավորներ, որոնք ապաստան են ստացել մոտակա գյուղում ստեղծված ժամանակավոր կացարանում։
Ռուսաստանի մայրաքաղաք Մոսկվան շարունակում է տոներին նախապատրաստվել է փողոցներն ու հասարակական վայրերը զարդարելով վառ թեմատիկ ձևավորումներով։ Քոլեջների ուսանողներն այս տարի մասնակցել են կլինիկաների եւ հիվանդանոցների նախագծային հայցակարգի մշակմանը։ Այգիները, հրապարակները նույնպես զարդարվել են։ Մոտ ապագայում տոնական զարդարանքներով կողողվեն նաեւ սոցիալական ենթակառուցվածքների այլ օբյեկտները։ Կադրերում երևում են ամանորյա գունագեղ տոնածառները, նորարարական տեխնոլոգիաներով ձևավորված աքսեսուարները։ Բոլոտնայա հրապարակում անցորդների համար բացվել է նվերների գործարանը, որտեղ կարելի է տեսնել, թե ինչպես են ստեղծվում եւ ամանորյա փաթեթավորում ստանում տարբեր իրեր։